Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արսեն Թորոսյանը, բարև ձեզ, Արսեն Թորոսյան, որն է պատճառը, որ Հայաստանի կառավարող ուժի ներկայացուցիչները այսօր հապկի այդ գագաթնաժողովին չեն մասնակցում եւ վաղը չեն մասնակցի։ Սրա մասին շատ է խոսվել ըստ էության, այդ թվում վերջի հարց ու պատասխանի ժամանակ ազգային ժողովում վարչապետը ինքն էլ ասաց, որոշումը կայացվել առնվազն այս հանդիպումներին չմասնակցել։ Ստայեմ բոլորը հասկանում են ինչու, որտեվ տենց էֆեկտիվության ճգնաժամի մեջ է այդ կառույցը, մենք էլ այս պահին որոշել ենք այդպես մեր դիրքորոշումը հայտնել այդ ճգնաժամի վերաբերյալ, կլինեն այլ որոշումներ, հանրությունը դրա մասին կիմանա։ Չեմ կարծում, որ որևէ անբացատրելի բանը տեղի ունենում կամ ոչ թափանցիկ, հակառակը, ամեն ինչ այնքան թափանցիկ եւ այնքան բացատրելի է, որ որևէ մեկի մոտ նույնիսկ այնպես խորը հարցեր էլ չեն մնում դրա վրա։ Չէ, ամեն դեպքում հարց այսօր հնչել է ռուսական ԱԳՆ-ից, Լավրովի խոսնակները ասում, որ չմասնակցելու որոշումը չի համապատասխանում Հայաստանի երկարաժամկետ շահերին, որ ՀԱՊԿ առաքելությունը հայ-ադրբեջանական սահմանին կարող է ծանրակշիռ գործոն դառնալ Հայաստանի անվտանգության ապահովման հարցում, ի տարբերություն ԵՄ առաքելության, որը ցուցաբերում է անարդյունավետություն։ Հետաքրքիր է ՀԱՊԿ-ի կանոնադրական պարտականությունները չկատարելը, երբ որ ՀԱՊԿ-ի անդամ երկրի տարածքի վրա ռազմական ագրեսիա է լինում եւ այն էլ ոչ մեկ անգամ անհեթեթ հիմնավորումներով, թե դա սահմանային միջադեպ է եւ այդ սահմանը այդքան էլ հասկանալի չէ, անհրաժեշտ է դեմարկացիա, դելիմիտացիա, այդ դեմարկացիա համապատասխանում է արդյոք ՀԱՊԿ-ի ոգուն, երկարաժամկետ նպատակներին այդ կառույցի կամ այդ կառույցի անդամ երկրների։ Կարծում եմ, այն որ ասում են ուրիշի աչքի փուշը, ոնց են ասում, փուշը տեսնելու փոխարեն առաջինը սեփական գերանն է պետք տեսնել։ Եվ այս առումով ես նկատի ունեի, որ հարցեր չեն առաջանում են բոլոր ողջամիտ մարդկանց մոտ, ովքեր տեսել են, թե ինչ է տեղի ունենում 2021 թվականի մայիսի 11-12-ից։ Դե իրենք իրենց շահերից են խոսում, որ ընդունեք մեր տեղի ունեցավ առաջի ըստ էության ագրեսիան հ սուվերեն տարածքի նկատմամբ, հետո նույն տարվա նոյեմբերին կրկնվեց, հետո 22 թվականի սեպտեմբերին ամենալուրջ ագրեսիաները ըստ էության, եւ գիտեք, մենք ՀԱՊԿ-ին չենք անդամակցել դիտորդներ կամ առաքելություն ունենալու համար, մենք ՀԱՊԿ-ին եւ ոչ միայն ՀԱՊԿ-ին, այլեւ հայ-ռուսական համատեղ զորախմբի եւ փոխօգնության պայմանագրերին մաս կազմել ենք բառից ուղիղ իմաստով մեր տարածքային ամբողջականությունը արտաքին ոտնձգություններից պաշտպանելու համար։ Ինչը բնորոշ է նման ռազմաքաղաքական դաշինքներին, օրինակ նույնա Հյուսիսատլանտյան դաշինքի դեպքում, այլ մեծ դաշինքներ չկան ըստ էության, այդ երկու դաշինքն է մինչև այդ էլ կարճ չգիտեմ Վարշավսկի պակտ եւ այլն։ Այդ երկները մաս են կազմում այդ դաշինքներին իրենց տարածքները պաշտպանելու եւ ոչ թե կասկածներ լսելու, թե արդյոք ձեր սահմանը դելիմիտացված է, թե դեմարկացված, դա սահմանային միջադեպ է, դա չլուծված խնդիր է երկու երկրների միջև, այն դեպքում երբ որ դա Ալարմայի Ղարաբաղից էր բավական հեռու, ու մենք տեսել ենք, թե ինչ է արել մեր հարազատ կառույցը, որի ըստ էության անդամ ենք մենք։ Իսկ ճիշտ է այն տեղեկությունը, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը արդեն ստորագրել է ՀԱՊԿ-ից դուրս գալու վերաբերյալ փաստաթուղթ, բայց դեռ այն հրապարակված չէ։ Իհարկե ճիշտ չէ, եւ այս առումով նորից ուզում եմ վերադառնալ իմ առաջի ասածին, մեր գործողությունը շատ թափանցիկ է, հատկապես արտաքին քաղաքական այս հարցերին վերաբերող, եւ ընդհանրապես մենք իշխանության գալով որթագրել ենք շատ թափանցիկ քաղաքականություն բոլոր հարցերում, եւ այդտեղ այլ մեկնաբանություններ չեն կարող լինել, ասվել է դրա մասին, որ այս պահին օրակարգում նման հարց այս պահին չկա ամեն դեպքում։ Շատ լավ, նաեւ Հայաստանի կառավարությունը չերկես կոնգրեսում Միացյալ Նահանգների, Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով պետքարտուղարի տեղակալ Օբրայանի այս հայտարարությունը, որ տեղի ունենալու Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ հանդիպում
Ander Atlantian ընտանիքին Երևանի մերձենալու սխեմայի քննարկման նպատակով նա ասաց վարչապետի հետ էլ խոսել։ Կմանրամասնեք։ Ես շատ մանրամասն տեղեկացված չեմ կոնկրետ քննարկումներով, եթե այդպեսի եղել են, նույնիսկ չգիտեմ էլ եղել են թե չէ, եւ նույնիսկ մտադրությունների մասին ասել է, որ նախապատրաստում է ինչ-որ տեսակի հանդիպում կամ քննարկումներ, դա չի նշանակում, որ ամեն ինչ համաձայնացված է, բայց ես դրա մեջ ինչ-որ տենց տողատակ ես զգացի ձեր հարցի, որովհետեւ դա Անդեր Ատլանտյան ընտանիքի հետ մերձեցում բարակապակցություններ կարևոր, ես կարծում եմ, որ մենք երբեք չենք թաքցրել, որ մենք մեր շատ գործընկերների հետ ուզում ենք ունենալ ավելի խորը հարաբերություններ, թե արևմուտքում, թե արևելքում, նույն օրինակ Հնդկաստան, Չինաստան, մեր համիջական հարևանների հետ Իրան եւ նույնը Եվրոպական միության շատ երկրների հետ, ի դեպ մենք Եվրոպական միության հետ ունենք վաղուց այդ համապարփակ եւ խորը Լայնված գործընկերության համաձայնագիրը ՍԵՊԱ-ն, որը աշխատում է եւ մենք այդ ուղությամբ խորանում ենք, ունենք նաեւ խորացող հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, մեր իշխանության օրոք կնքվել այդ ռազմավարական երկխոսության փաստաթուղթը, նույնը հիմա տեղի ունենում Միացյալ Թագավորության հետ, եւ մենք մեր շահերը, պետական շահերը պաշտպանելու համար բոլոր մեր գործընկերների հետ աշխատել ենք եւ աշխատելու ենք։ Այդ որևէ նորություն չկա, կարծում եմ։ Վերջերս նաեւ Բրյուսելում տեղի ունենում Հայաստանի քաղաքացիական հասարակության քաղաքական ուժերի նաեւ Հայաստանի կառավարող ուժից ներկայացուցիչ կար Արմեն Գրիգորյանը համաժողով, որի այսպես ասենք հիմնական ուղերձը Հայաստանի Եվրոպական միությանը անդամակցության պրոցեսի գոնե մեկնարկի մասին է, պարոն Թորոսյան, դուք որպես կառավարող ուժ մտածում եք այդ ուղիով գնալ մասին։ Ես կարծում եմ, որ մենք առնվազն եվրոպական ընտանիքի հետ ինտեգրման եւ նաեւ ես այդ հանձնաժողովի անդամ եմ, ինչպես ասացի։ Ոչ պատական է։ Ուղղությամբ քայլեր իրականացրել ենք եւ իրականացնում ենք, ընդհանրապես պետք է միշտ հիշել, որ մենք որպես պետություն մեզ դիտել ենք եվրոպական մոդելի, որպես պետություն եւ որպես հասարակություն մեզ համարել ենք առանց խտրականություն դնելու տարբեր ժողովուրդների եւ տարածաշրջանների միջով եվրոպական ընտանիքի մաս, հայ ժողովուրդը եվրոպական ժողովուրդ է, այսպես ասած։ Եվ այդտեղ էլ որևէ տարօրինակ բան չկա, որ մենք խորացնում ենք այդ թվում ինտեգրման process-ները։ Հիմա նույն ՍԵՊԱ-ն էլ ինտեգրման մասին է, եթե կլինեն ինտեգրման նոր գործիքներ, մենք նաև պետք է հաշվի առնենք, թե այսօր ինչ այլ դաշինքների մեջ ենք տնտեսական, ռազմաքաղաքական, այդ գործիքների մասին պատշաճ չտեղեկացնենք եւ կրկին թափանցիկ կլինենք շատ, բայց մի բան ակնհայտ է, որ մեր ձգտումները եվրոպական մոդելի պետություն ունենալուն են միտված եղել եւ կան։ Իսկ ԵՄ-ի պահով եվրոպական ընտանիք եւ ԵՄ-ը հավասարության նշան դնենք ձեր խոսքի մեջ։ Գիտեք, հավասարության նշան որովհետեւ ԵՄ-ը կոնկրետ կառույց է, իսկ եվրոպական ընտանիքը մի քիչ արժեքային դաշտ է։ Այդ հարցի պատասխանը շատ բան չի փոխում։ Այդ եվրոպական միությունը հավաքվել է այդ արժեքների շուրջ ստեղության, հետո տարբեր երկրները միացել հիմա էլ են փորձում միանալ։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքականությունը արտաքին բալանսավորված շատ լինելով պետք է բոլոր հնարավորությունները դիտարկի զարգացման։ Այսինքն եթե ԵՄ-ից լինի հրավեր, կդիտարկի։ Ես չասացի, եթե լինի կամ եթե չլինի, ես կարծում եմ, որ մենք պետք է որևէ հարցի քննարկում, այսպես տոնց քննարկման դեռ օրորոցում չխեղդենք, այսպես ասեմ։ Ապրանքների ստանդարտներ բարձրացվում են անկախ ամենից, պետք է բարձրացվեն, որտեղ մրցունակ պետք է լինեն ոչ միայն Եվրոպայում, եւ այնպես չի, որ միայն Եվրոպայում են ակնկալում մեզնից բարձրորակ ապրանքներ կամ յուղատնտեսական եւ հում եւ հումքային ձևով եւ պատրաստի ձևով բոլոր երկրներում, այդպես այդվում օրինակ միջին արևելքում, որ մենք էլի պետք է զարգացնենք։ Իսկ ինչով է պայմանավորված նախ Եվրամիության, այսպես ասենք, վերջին շրջանում հատկապես կոշտ գնահատականների Ադրբեջանի գործողությունների նկատմամբ, մասնապես այսպես ձախողեց, գիտենք, որ Բաքուն հայ-ադրբեջանական բանակցություններ արմենցյան ձևաչափեմ, եւ եթե
նաև այդ կոշտ գնահատականը տակ կարելի է դիտարկել նաև Հայաստանին աջակցության մասին հայտարարությունները, այն իմաստով, որ նույնը չի ստանում Ադրբեջանը, օրինակ, չէ, հիմա ես հարցս ավարտեմ, գիտեք դուք համաձայն չեք, վիզաների ազատականացման, այսպես ասենք, թեմայի ավելի արագ քննարկում Եվրոպական խաղաղության հիմնադրամից Հայաստանի ռազմական անվտանգային աջակցության մասին էլի քննարկումների արագացում, ինչպես նաև Եվրամիության դիտորդների ավելացում բանթարությունը։ Տեսեք, դուք ասիք վերջի շրջանում լավ, այդ ամենը վերջի շրջանում ատարվել է։ ԵՄ-ն Ադրբեջանը եւ նաեւ ԱՄՆ-ն Ադրբեջանը կատմում բավական կոշտ։ Ես ուզում եմ հիշեցնել մեզ բոլորիս եւ մեր հեռուստադիտողներին, որ այդ ամենը հիմնականում սկսվել է Հայաստանի սուվերեն տարածքի վրա Ադրբեջանի հարձակումից հետո 2022 թվականի սեպտեմբերից։ Եվ որ ըստ էության մի պետություն, որը ներգրաված էր բանակցություններում Եվրոպական միության միջնորդությամբ այդ պահին հիմնականում, խաղի կանոնը խախտում կտրուկ ուժիչ կիրառման, պայմանավորվածություն է խախտում, հարցակվում է բանակցող մյուս պետության սուվերեն տարածքի վրա, օկուպացնում է այդ պետության տարածքները, եւ եղավ համարժեք գնահատական, որը մինչ օրը շարունակվում է, միգուցե ավելի համարժեք է դարձա, այսպես ասեմ, եւ այդ ժամանակ ընդունվեց առաջի կարճաժամկետ եվրոպական դիտորդական առաքելությունը, որը Վրաստանի դիտորդական առաքելության կարծես մի մասն էր, հետո ընդունվեց, քան որ իրավիճակը չփոխվեց եւ մեր սուվերեն տարածքները չազատվեցին, ընդունվեց ավելի պերմանենտ որոշում կոնսենսուսային Եվրոպական միության, որի համար մենք շնորհակալ ենք մեր գործընկերներին, որտեղ դա երկու առումով էական գործիք է, փաստական ճիշտ ինֆորմացիա այդ երկրներին հաղորդելու եւ նաեւ տեղում ինչ որ բալանսավորված անվտանգային կոմպոնենտ ունի ամեն դեպքում, տեղի բնակչության համար նաեւ վստահություններ շնչում, որ իրենք մենակ չեն եւ աշխարհի շատ երկրներ ամեն դեպքում հոգում են իրանցով եւ այդ կարծես թե դրա զարգացումը կարող է լինել հիմա, ու նաև Ադրբեջանի ոչ կոնստրուկտիվ վարքագիծը, ինչ-որ անհասկանալի վայրի վերումները, բանակցությունների տեղի վերաբերյալ մեկնաբանությունները, դե Գրանադան չլինի Բրյուսելը, լինի Բրյուսելը, չլինի Բիշկեկը, լինի Բիշկեկը, չլինի Վաշինգտոնը, լինի, չէ, հետո վերջում Վաշինգտոնն է չլինի, որովհետև իրենց դուր չեն գալիս տարբեր հայտարարություններ, որոնք ըստ էության այնպես չէ, որ դրթված են մեր կողմից, արձանագրում են գետնի վրա իրավիճակը, այնպես չէ, որ արևմուտքը պատժամիջոցները կիրառում, որ հայամետ դիրքորոշումը նույնն է Ադրբեջանի նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ մեր գործընկերները ադեկվատ են արձագանքում իրավիճակին, միգուցե մենք կուզենայինք ավելի կոշտ գնահատականներ, եւ իհարկե ուզում ենք, եւ ոչ մենք գնահատականներ, այլ գործողություններ, բայց առնվազն արևմտյան աշխարհը քաղաքակիրթ ըստ էության ասել է, թե ինչը տեղի ունեցել այս հակամարտության շրջանակներում, եւ նաեւ ասում է, եկեք լուծենք այդ հարցը, ընդունելի միջազգային իրավունքից բխող սկզբունքների հիման վրա։ Ադրբեջանն էլ հրավիրում է Հայաստանի իշխանություններին հայ-ադրբեջանական սահման ես էտ էի ուզում ասել, տեսեք, շատ հետաքրքիր է, ինչ-որ իրոք վայրի վերումները, Գրանադայից հետո ասացին, չէ, ինչի Գրանադա, ինչի պետք է մասնակցեն 4-5 երկիր, ու հատկապես Ֆրանսիան, որից նրանք նեղացած են, ոնց հասկացա, եկեք գնանք Բրյուսել, որտեղ Եռակողմ կա, Շարլ Միշել եւ երկու ղեկավար, հետո տեղից էլ հրաժարվեցին, ինչի պետք է հարավային Կովկասից 4-5 ժամ ծախսենք ինքնաթիռով, հասնենք Բրյուսել, այստեղ մոտիկա էլի, եկեք Բիշկեկը 2 ժամ կամ մի ժամա այնտեղ անենք, հետո չեղարկվեց, հետո Թբիլիսի, չեղարկվեց բանը, Վաշինգտոնը, եկեք ռեգիոնալ ֆորմատով լուծենք, հիմա էլ երկկողմ ֆորմատով են ասում լուծենք, մենք միշտ ասել ենք, որ մեր համար ֆորմատը այնքանով է կարևոր, որ ցույց տված լինի նրա դրա էֆեկտիվությունը, ինչքանով է էֆեկտիվ այդ ֆորմատում առաջ շարժվել դեպի խաղաղության համաձայնագրի կնքում, եթե էֆեկտիվ է, գնանք առաջ այդ ֆորմատով, եւ երբեք մենք խտրականություն չենք դրել որևէ մայրաքաղաքի միջև, հիմա ես չեմ բացառում, որ օրինակ նույնիսկ եթե մեր կողմը համաձայնվի
հայ ադրբեջանական սահմանին առանց որևէ երրորդ երկրի հանդիպման, ասեմ բանա, եղանակը լավը չի, չենք ուզում գանք։ Ամեն դեպքում Արտաքին Հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ասել էր, որ Երևանը հակված է բրյուսելյան ֆորմատով բանակցություններին։ Ես հենց այդ էֆեկտիվության տեսանկյունից էի ասում, բայց ես չեմ բացառում, որ այդ խուսափողականությունը, որը ստեղության ցույց է տալիս փաստացի մեր հարևանի իրական մոտիվներ, որտեղ այլ բան էլ չի մնում մտածել։ Ինչ մոտիվ։ Ոչ չեն ուզում ուրեմն կնքեն այդ խաղաղության համաձայնագիրը, չնայած հայտարարում են, որ ուզում են, նույնիսկ մեզ են մեղադրում, որ մենք չենք ուզում, այն դեպքում, որ մենք ոչ միայն ուզում ենք, այլև քայլեր ենք ձեռնարկում այդ ուղղությամբ, և նաև նրանք մեզ մեղադրում են, որ մենք մեկնաբանությունները չենք ուղարկել իրենց մեկնաբանության։ Ես գիտեմ, որ մեր գործընկերները սպասում էին հանդիպման, որպեսզի կլոր սեղանի շուրջ միանգամից խոսեն, և տենց հերակա ինչ-որ բանը չլինի, էլի, իրար վրա դու ինձ, ես քեզ սկզբունքով, այլ տեղում նստեն, խոսեն, հասկանան, բայց ամեն դեպքում էլ ենք ուղարկել, տեսնենք ինչ պատասխան կգա։ Սա ըստ էության շատ լավ ազդակ է հենց այդ նույն գործընկերների համար, որոնք փորձում են օգնել մեր երկու երկրների խաղաղության հասնելու, թե ի վերջո ով է տորպեդահարում գործընթացը։ Բայց դա հետևանք չի ունենում, պարոն Թրոյսյան։ Մարդիկ ժամանակ են ձգում, միգուցե նրանք սպասեն Եվրամիությունում և Միացյալ Նահանգներում իշխանություն փոխվի, 1-2 տարուց հետո էլի հիշեն, որ անկլավներ ունեն կամ Զանգեզուրի միջանցքը իրենց պետք է ռազմական հարձակումներ իրականացնել։ Ռիսկեր կան, և այդ ռիսկերը պետք է մենք առաջինը բացահայտենք, գնահատենք և այո, նաև հաշվի առնենք, ու կարող են լինել այդպիսի ռիսկերը, այո, տարբեր երկրներում ներքաղաքական փոփոխություններ եւ այլն, բայց մեր անելիքը շատ չի փոխվում, հասկանում եք, այստեղ ամենահետաքրքիր մասը որն է։ Մենք երկու անելիք ունենք, նախ այդ մատնանշված սկզբունքների շուրջ տարածքային ամբողջականություն, Ալմատի հռչակագիր, եթե ճանապարհների ապաշրջափակում երկրների սուվերենության ներքո առաջ խաղացնել խաղաղության օրակարգը և ուժեղանալ ներքին առումով, ռազմական առումով, տնտեսական առումով, ժողովրդագրական առումով։ Մենք երկուսն էլ անում ենք։ Հիմա մեր գործընկերները ինչքան շահագրգռված կլինեն այն դեստրուկտիվ կողմին սեղանի մոտ բերելու գործում, շատ կարևոր է, իհարկե, բայց մեր անելիքի մասով շատ բան չի փոխում։ Արդյոք կառավարող ուժը Հայաստանի Հանրապետության չձախողեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով, այո, քաղաքական հայտարարության մակարդակում, Բրյուսելում արևմտյան հարթակներում Ադրբեջանը դա օգտագործեց, որպեսզի օկուպացնի Լեռնային Ղարաբաղը, ասելով Հայաստանը ճանաչել է վերականգնում իմ ինքնիշխանությունը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, և մարդիկ ստանալով իրենց ուզածը հիմա ձախողում են արևմտյան օրակարգերը, պարոն Թորոսյան։ Գիտեք, այդ ճանաչումը կամ ճանաչման վերաբերյալ հայտարարությունը պետք է ամբողջությամբ մեջ նայել և ոչ թե կտրված կոնտեքստից, ու միշտ պետք է զուգակցել, եթե ճանաչել ենք մենք մեր հարևանի տարածքային ամբողջականությունը, ինչը իդեպ արել ենք միանալով բանին, Ալմատի հռչակագրին, շատ վաղուց, մենք առաջին հերթին ճանաչել ենք հենց մեր տարածքային ամբողջականությունը, այստեղ շատ առանցքային պահ կա, երբ որ խոսում ենք տարածքային ամբողջականության ճանաչման մասին, պետք է առաջինը և ամենակարևորը հիշենք մեր տարածքային ամբողջականության մասին։ Այդ պրոցեսի մեջ դա անկյունաքարային է, որտեղ եթե դա հանում ես, հաստացում ես ինչ-որ պարտվողական, դու տենց մի ուժեղ երկիր էիր, սաղին գրավել էիր, հետո տենց դուրս եկար իրանց տարածքներ, ուսեցիր իրանց տարածքային ամբողջականությունները ճանաչել բոլոր հարևանների։ Ոչ, իրականում եղել է հակառակը, մենք ունեցել ենք ոտնձգություն մեր տարածքային ամբողջականության նկատմամբ։ Այդ ոտնձգության վերբալ հիմնավորումների մեջ եղել է, որ մենք հավակնություններ ունենք մեր հարևանի տարածքների նկատմամբ, և դրա համար իրանք էլ մեր նկատմամբ ունեն հավակնություններ։ Եվ մենք չենք կարող այլ բան անել, քան ասել, որ եղբայր, մենք թույլ չենք տա մեր տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն ունենալ, որտեղ մենք չունենք ոտնձգություն քո տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչպես և մենք չունենք մեր ոչ մի հարևանի նկատմամբ, ի դեպ։ Եվ այստեղ շատ անկյունաքարային է դա ֆիքսելը։ Սա մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելուն միտված քայլ է եղել և ճիշտ է եղել, և եթե դա չլիներ,
չեմ ուզում այտենց եթերներով խոսել, որտեղ պատմությունը եթերներ չի սիրում, շատ այլ զարգացումներ կարող էին եւ եղած լինել։ Բայց նա արեց էթնիկ զտում օգտագործելով ձեր այդ տեսակետը։ Ոչ, նա չարեց էթնիկ զտում օգտագործելով մեր այդ տեսակետը եւ մեր այդ տեսակետից առաջ լեգիտիմ է այդ օգտագործելը։ Խնդրում եմ մի նենգա փոխեք, այդ մեր երևի հյուսիսային գործընկերների տեսակետն է, որ իրենց ձախողումները պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունը եւ Լաչինի միջանցքի անխափան երթևեկը բոլոր տեսակի բեռների համար, կոմերցիոն, հումանիտար եւ այլն, փորձում են այդ իրաց ձախողումը բարդել իմ ասած պրոցեսի այդ թուր մեկնաբանման վրա, այո, հանցագործություն, այո, այն դեպքում է, որ իրանք են առաջինը, այլ չեմ ասում ինչ տարբեր մակարդակներով նախագահի արտգործնախարարի, նույն այդ հանրահայտ խոսնակի մակարդակով այդ ամեն ինչ արել, հետո իրանց լեզվով ասած վդրուկ, պարզում է մենք ենք մեղավորը, ոչ թե իրանք։ Միգուցե դուք եք մեղավոր, որ իրենց տարակ Լեռնային Ղարաբաղ, այդտեղ մեղավոր եք։ Մենք իրավիճակի զբխող որոշումներ են կայացրել լուծումներին ուղված, եւ այդ լուծումների էֆեկտիվությունն էլ ժամանակը ցույցատվել, թե ինչքան ա եղել, բայց այդ պահին այլ լուծում չի եղել։ Եթե լիներ այլ լուծում կամ ինչ որ նժարի վրա դրած լինեին երկու կշռակար, մենք ընտրեինք միանշանակ ավելի ծանր կշռակարը։ Ինչ է կատարում հայ-ռուսական հարաբերությունը այսօր։ Աստայության ինչ որ տեղի է ունենում, շատ հրապարակային եւ թափանցիկ է, մենք աշխատում ենք մեր բոլոր գործընկերների հետ, այլև այդ թվում ռուս գործընկերների հետ, եւ եթե լինում են հարցեր այդ հարցերի մասին, թե դիվանագիտական կամ խորհրդապահական խողովակներով ենք բարձրաձայնում, թե հրապարակային ենք ասում, եթե անհրաժեշտություն ալինում, եւ այդպես շարունակ։ Դրանց տպավորությունը այն է, որ Երևանը անջատվում է իրենցից, այսինքն ես հիմա վերջին հայտարարություն կգտնեմ, որ Երևանը փորձ է անում փաստորեն, ես անկեղծ ասած լավ չեմ պատկերում, չա նշանակում անջատվում, մենք ինչ որ Հայաստան արտաքին հարաբերությունների մեջ ենք, Հայաստան արտաքին գործերի հարցում արմատապես փոխում է իր կողմնորոշումը, Հայաստանը արտաքին գործերի հարցում հնարավորինս փորձում է առաջնորդվել իր պետական շահով և գնահատել և գնահատում է շարունակաբար, ի դեպ, և սա միա մոմենտ գործընթաց չէ, իր արտաքին հարաբերությունը գործիքակազմը ընդհանրապես բոլոր երկրների հետ, և եթե անհրաժեշտությունը առաջանում համալրել եղած գործիքները, ապա համալրում է, եթե անհրաժեշտությունը առաջանում մի օր փոխարինել, միգուցե նաև փոխարինի, բայց ոնց կարելի է նրանց փոխարինել, պարոն Թորոսյան, ում ես փոխարինելի դաշնակցին, ես չնշեցի կոնկրետ մարդու կամ երկրի, ես նկատի ունեմ, որ քաղաքականությունը դինամիկ process է եւ անջատվել կարելի է մի բանից, որին միացած է ստեղության, բայց մենք կարծես թե անկախ պետություն ենք 1991 թվականից եւ անջատվել ենք սովետական միությունից եւ չենք պատրաստվում զիջել մեր անկախությունը եւ սուվերենությունը որևէ երկրի, կլինի դա հարավում, հյուսիսում, արևելքում թե արևմուտքում։ Բայց բոյկոտում եք, խափանում եք հապկի ձևաչափերը, ամենևին ես ասացի ինչ ենք անում։ Հիմա դուք չեք գնում մասնակցելու, այդ մարդիկ չեն կարողանալու փաստաթղթեր ընդունել, որովհետև կոնսենսուսով։ Հա, այդ պրոցեսուալ մասերին շատ տեղեր չեմ անկեղծ ասած, դա երևի պետք է հաշվի առնվեր, էլի այդ ամեն ինչը որոշումներ չկայացնելիս։ Կարևոր։ Միացյալ Նահանգների հետ ինչպիսի հարաբերությունները կամ հարաբերությունների օրակարգի այսօր փորձում ձևակերպել Հայաստանի Հանրապետությունը, եթե լսենք USAID-ի ներկայացուցիչին կոնգրեսում, դուք դիտել եք այդ նիստը կամ այդ ելույթը, նա ասում էր, որ նրանք աջակցում են Հայաստան ռուսական կախվածությունից այսպես ազատվելու կամ թոթափելու հարցում։ Կոնկրետ չեմ լսել, բայց բոլոր երկրները իհարկե ունեն իրենց նաև սեփական շահերը, բայց ես ուզում եմ ասել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունը ավանդաբար շատ լավն են եղել, հենց անկախությունից ի վեր, եւ այնպես չի, որ մենք այնպես հակաամերիկյան ենք եղել եւ հիմա դարձել ենք պրոամերիկյան ամենևին, եւ բարեբախտաբար դա այդպես է եղել միշտ, ու բայց նաեւ կարող են ավելի խորանալ, ասացինք արդեն ռազմավարական երկխոսության մասին,
չպետք է մոռանանք ամերիկյան օգնության մասին ըստ վերջի 30 տարիների մեր անկախության բարեփոխումների բոլոր եւ ոչ միայն ըստ վերջի շրջանում, որոնք իհարկե ելի կան հատկապես արտարադատության ոլորտի, ոստիկանության, ներքին գործերի նախարարության, բայց այդ բարեփոխումները, օրինակ ես ինքս ժամանակին 2000-ականների երկրորդ կեսին առողջապահության ոլորտի բարեփոխումների ծրագրում եմ աշխատել, որը ամերիկյան աջակցության միջոցով էր իրականացում, եւ դա էապես եւ որակապես փոխել է մեր պետությունը։ Նույնիսկ հիմա կարող եմ օրինակներ, օրինակ նույն հաշվառման համարանիշների ներդրումը նախկինում սոցխարտային ասում է, ամերիկյան ծրագրով արվել, կադաստրի հիմնումը ամերիկյան ծրագրով արվել եւ բազմաթիվ նման օգնություններ, եւ մենք պետք է ուրախ լինենք, որ այդ գիտելիքը, ինչու՞ չէ, նաեւ ֆինանսավորմամբ զուգակցված գալիս է Հայաստան, այլ չեմ ասում քաղաքական մակարդակի երկխոսության մասին, որը բարեբախտաբար հիմա զարգանում է։ Իսկ կոնկրետ ծրագրերի մասով, այն ինչ որ ես թվարկեցի, որ ծրագրերի նշացի Ռուսաստանից կախվածությունները նվազեցնելու հարցով, նաեւ նշում եմ, որ տեղի կունենա հանդիպում երեք կողմի ԱՄՆ-ի եւ ես մանրամասներ չգիտեմ այդ հանդիպման մասին, բայց կախվածությունների նվազման կամ ավելացման մասով էլ ասացի, մենք մեր արտաքին քաղաքականությունը մշտապես գնահատելու եւ համալրելու կամ փոփոխություններ իրականացնելու անհրաժեշտություն բոլոր երկրները ունեն, եւ կախված այդ իրավիճակից դու որոշումներ ես ընդունում, եւ մենք բարեբախտաբար գնում ենք այն ուղղությամբ, որ մեր բոլոր գործընկերների հետ, որոնց հետ ճշնամաբար տրամադրված չենք, եւ այն նրանց հետ, որոնց հետ որ ճշնամաբար ենք ավանդաբար տրամադրված եղել, ուզում ենք այդ ճշնամանքը լուծել, մյուսների հետ էլ, ում հետ եղել է բարի դրացիական հարաբերություններ, ուզում ենք խորացնել բոլորի հետ։ Ի դեպ, նույն Ռուսաստանի մենք այնպես չի, որ պետք է մի քիչ հակառակ նայել, էլի, իսկ միգուցե պատճառը հակառակ կողմից է։ Դե իրենք չեն ֆիքսում, որ իրենց կողմից կարող է դա։ Դե իրենք չեն ֆիքսում, պատմությունը ֆիքսում։ Միշտ մեղավորը Հայաստանն է, պարոն։ Պատմությունն է ֆիքսում։ Բոլոր դեպքերում դուք եք մեղավոր։ Մի քանի անգամ։ Ես անձամբ։ Դե տեսեք, ամա դեպքում դուք վերափոխման կամ խմբագրման կարիք չեք տեսնում հայ-ռուսական հարաբերություններում։ Գիտեք, ես նորից եմ կրկնում, դա ինչ որ հաստատքային մակարդակում իրավիճակի համապատասխան է։ Եթե կլինի նման անհրաժեշտություն, դա էլ միգուցե լինի, որտեվ ասում եմ, ոչինչ ստատիկ չի, եւ նույնիսկ այն եւ այդ փաստաթղթերը, որոնք այնտեղ կոշտ գրված են եղել, նույն Ռուսաստանը հիմա բազմաթիվ փաստաթղթերից դուրս է գալիս միջազգային սպառազինությունների վերաբերյալ, եւ այլն, ԱՄՆ-ն էլ մեկ-մեկ դուրս գալիս կամ չի միանում։ Տարբեր երկրներ տարբեր քաղաքականություն են իրականացնում իրավիճակին բնորոշ, եւ իրենց շահերի ձեռնելով, մենք մեր շահերի ձեռնելով որոշումներ կկայացնենք այս պահի որոշումների վերաբերյալ կամ առնվազն քննարկվող որոշումների վերաբերյալ մեր հանրությունը եւ մեր միջազգային գործընկերները տեղյակ են։ Լավ, կհետևենք զարգացումներ, բայց երկու ներքին հարց, չգիտես ինչպես պատահեց, ԿՊԱ-ական ավականու անդամները վերջին այդ բռնարարքներին չեն խառնվել, պարոն Թանասյան։ Ինչպես է ստացվել։ Մենք մերժել ենք 2018 թվականին իրականացնելով ոչ բռնի եւ թավշա ազգային ժողովում ոնց որ եւ այն միջադեպերը, որոնք շեղվել են այդ մեր մերժման գծից, ոնց եղավ այս ակամ դուք չկա եք այդ բռնարարքներին։ Ցավալի են, ես ի՞նչն ասած լսել եմ այդ ամեն ինչի մասին, նույնիսկ չեմ հասցրել նայեմ, երեգենիստեր ունեինք այսօր էլ նիստերը, դա իհարկե դատապարտելի է եւ չպետք է թույլ տրվի, եւ մշակութաբանական Ղուկասյանը դատապարտել է հայհոյանքները եւ այդ բռնությունները, որ տեղի են եկեք անցնենք ավելի լուրջ հարցերի։ Բայց ինչու է բռնության մշակույթը կամ միգուցե կառավարող ուժը պես մտնոլորտ չի ստեղծում, որ քաղաքական ուժերը, ես կարծում եմ, որ հակառակը, մենք հնարավորինս փորձում ենք ստեղծել այդ մտնոլորտը, եւ իհարկե մենք էլ այսպես սուրբ չենք, եւ մեր մեջ էլ կարող են լինել բաներ, զեղումներ, հա, այսպես ասած, կամ շեղումներ այդ որթագրած գծից, բայց գիծը հաստատակամ է, մենք ուզում ենք օրենքի գերակայության երկիր կառուցենք, եւ ոչ թե բռունցքի լավ գերակայության,
եւ այդ բոլոր դեպքերը, եթե անհրաժեշտ նաեւ գնահատական տալ, պետք է գնահատական տալ օրենքի ուժով, այդ շատ վատ է, պետք է տրվեն անկախ ուժի ներկայացուցիչները, երբ որ ներգրավում են, էլի գնահատական չի տրվում։ Դա շատ վատ է, պետք է գնահատականները պարտադիր տրվեն, անկախ այդ մարդու կուսակցական պատկանելուց եւ զբաղեցրած դիրքից։ Այո, վարչապետին հարց կտակ, հարց ու պատասխան ժամանակ, ինչու ոչ միայն կառավարող ուժի, այլ ընդհանրապես քաղաքական բռնարարքների ժամանակ իրավապահները ի տեսակ խնայում են ձեզ, պարոն Թորոսյան։ Ես դա չեմ կարծում, անկեղծ ասած, բռնության մտնոլորտի, այսպես ասենք, վերացնելու ես շատ հնարավորություններ ունեմ եւ ոչ միայն ազգային ժողովի հարց ու պատասխանը, բայց օրինակ դուք կարող եք մոտակա ասուլիսի ժամանակ այդ հարցը դա քաղաքացիներից եւ սփյուռքահայերից է, թե դուք որպես քաղաքացի կարող եք այդ հարցը տալ, ի՞նչ խնդիր է, մինչեւ էլ տվել եք որպես լրագրող։ Դե ամեն դեպքում եւ այդ հարցը պատասխանը նույնն է ալնել, ինչ որ ես ասացի, գնահատականները պետք է լինեն անաչառ, եւ եթե ինչ որ մեկը թերանում է այդ անաչառության մեջ, այո, մենք պետք է զբաղվենք այդ կառուցով կամ անձով, չգիտեմ դա կլինի որ մի իրավապահ մարմինը։ Երբ որ լսում եմ պետք է բառը, հասկանում եմ, որ ոչինչ չի արվել այդ ուղղությամբ։ Չէ, ինչի, շատ բան արվել է եւ ինստիտուցիոնալ մակարդակով է արվել, բայց այո, ասում եմ, բոլորն էլ ունեն թերություններ, բոլոր իշխանություններն էլ, ոչ մեկ անթերի չէ, բայց նաեւ պետք է հնարավորինս օբյեկտիվ գնահատել, լավ այդ առավելությունների եւ թերությունների համակցությունը։ Եվ միայն թերությունների մասին չխոսալ։ Բարդ բառը եք օգտագործում։ Դուք այսպես ջատագովել եք ֆիմա կենցաղային լեզու պատասխանը։ Դուք ջատագովել եք փակ հաստատություններում չծխելու, այսպես ասենք, մշակույթը եւ փակ եւ բաց։ Այո, փակ եւ բաց նույնիսկ, բայց կա ուրիշ մի, այսպես ասենք, կողմնակի ազդեցություն, բժշկական բառերով ասած, երբ որ մարդիկ օրինակ գիշերվա կես կարող են դուրս գալ եւ այդ փաբերից, ռեստորաններից, որտեղ չի թույլատրվում ծխել, դուրս գալ ծխելու եւ քնած մարդկանց քունը հարամ է։ Սա ես ասեմ ձեզ, հա, դե դա լրջագույն խնդիր է, պարոն Թորոսյան, իսկ ուրիշ հարց, այդ ուրիշ խնդիր է, որտեղ այդ մարդիկ կարող են նաեւ ոչ միայն ծխելու պատճառով դուրս գալ եւ այդ մարդկանց քունը հարամել, խմած դուրս գան եւ այլն, եւ դա աղմուկի պահպանման կանոններին է վերաբերվում, ոչ թե ծխելու և այդ հաստատությունների աշխատելու ժամի կանոններին ավերաբերում էլի կրկին, և ոչ թե ծխելու, և եկեք չխառնենք թացը չորի հետ և չփորձենք բարդել բաներ, որոնք հիմքում չեն այդ ամեն ինչի։ Իսկ ձեր առանձնացրած խնդիր, որ իմ հարցից բխեցրիք, ու իրոք այդ խնդիրն է հենց իմ հարցը, աղմուկը, երբ որ մարդիկ իրապես կարող են իրենց տներում չկարողանալ քնել, որովհետև ներքևում ամեն ինչով զբաղվում են։ Ոստիկանությունն է պետք կանչել։ Ոստիկանները այդ հարցը չեն լուծում։ Ես կարող եմ կոնկրետ հարց ասել։ Վատ, որ չեն լուծում, ուրեմն պետք է ոստիկանների հարցը լուծել, որոնք այդ հարցը չեն լուծում։ Պուշկին 64 շենքի բնակիչները, պետք է կոնկրետ այդ չլուծող ոստիկանների հարցը լուծեն, դիմելով ներքին գործերի նախարարին, որ ասելով, որ իր կանչով եկած ոստիկանները անգործություն են ցուցաբերում եւ չեն լուծում այդ հարցը, բայց այդտեղ նաեւ ենթադրում եմ կա համայնքային իշխանությունների, չգիտեմ, այդ վարչարարություն ոնց որ իրանք էլ ունային այդ աշխատանքի ժամերի հետ կապված, եւ մեր աշխատանքի եւ առողջապահական տեսչական մարմնի, որոնք ձայնի մասով խնդիր ունեն դեցիբելների։ Հա, ամեն ինչ չի, այո, որ մեր երկրում ցավոք սրտի դեռ կատարյալ է եւ ըստ էության այդպիսի երկիր էլ չկա, որ կատարյալ է։ Ես շատ երկրներում եմ աղմկոտ, ասենք, գիշերը ժամը 3-ին զարթնել փողոցում աղմկող երիտասարդներից, որոնք հարբած տուն են գնում ինչ որ մի հատ երեկույթից, ճիշտ է, չեմ զանգել ինչ որ օրինակ, չգիտեմ, Իռլանդիայի ոստիկանություն կամ ամերիկյան ոստիկանություն, բայց եթե դա այսպեսի քրոնիկ բնույթ կրեր, ես էլ այդտեղ ապրելուց լինեի զանգելու։ Ներկրում եմ, մարդիկ տարապում են ամեն դեպքում, ասացիք ՆԳՆ նախարարին դիմեք, հա, համարը կտակ պարոն նախարարին։ Ես նկատեցի, չէի զանգել, գրա որ։ Լավ, շնորհակալություն Factor TV-ում հյուրընկալել ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանին։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։
Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։